սիրելի հետևորդներ ջան, բարևներ։ Ինչպե՞ս եք, ինչպե՞ս ա ձեր տրամադրությունը։ Իմ տրամադրությունը այսենց լավ ա, առավոտ շատ շուտ ա, արթնացել եմ հավեսով, բարձր տրամադրությունով։ Ալեքսիս թաքուն գնալու ենք դեպի Վանաձոր։ Համ ուրիշ գործեր ունենք, համ էլ ամենակարևոր գործի հետևից ենք գնալու, սիրելի հետևորդներ ջան։ Դե գիտեք, դարձել ենք մի ընտանիք, ամեն ինչով ասում եմ, խոսում եմ, կիսվում եմ ձեր հետ, ու ինչ էլ որ կա, որն էլ ոնց կա, տենց էլ ասում եմ։ Հիմա թե ուրախանում եք, ուրախ մնաք, թե ուղղություն եք տալիս, շնորհակալ եմ։ Ամեն դեպքում էլ ես ձեզանից շնորհակալ եմ, որ հենց դուք եք իմ լավ ու բարի հետևորդները։ Ուրեմն միշտ ասել եք, այ Անահիտ, այդքանը, այդ տարածքը սենց, այդ տարածքը նենց, այդքանը ձերն ա, այս կողմ, այն կողմ, այն կողմ։ Միշտ ասել եմ ու հիմա էլ մտածում եմ, էլի եմ հաճախակի նմանատիպ հարցեր ստանում, մտածում եմ, որ նոր հետևորդների տված հարցերն են դրանք ինձ, ոչ սիրելի հետևորդներ ջան, այսքան տարածքը մերը չի, մի խոսքով, բակը բաժանված է երեք մասի, բայց այս պահին հլա որ մենակ ես եմ այստեղ։ Ինչևէ, կարևորը չափն ու քանակը չի, կարևորը որակն ու տրամադրությունն է, ինչը իմ մոտ շատ լավ է տրամադրությունը, Աստծուն փառք, որակն էլ քիչ-քիչ ավելի ենք լավնացնում, ինչի որակը, հարմարավետության որակը, քանի որ իմ հետ շատ շատերդ եք, չէ, համաձայն, որ սեփական տանը ինչքան ասես գործ կա, սեփական տան գործը ոչ մի անգամ սկիզբը ունի, բայց վերջը 100% չունի։ Այ կվարձ իրեն, օրինակ, գիտես, որ մի հատ կապիտալնի ռեմոնտ, օй ներողություն, վերանորոգում արիր, պրծար, всё, մտար քո համար ապրում ես, օրինակ, մի 4 տարի, 5 տարի հետո ընդամենը նորից մի հատ թարմացնում ես։ Իսկ սեփական տանը, մանավանդ մենք այս 24 թվից հետո անընդմեջ, անընդմեջ մենք վերանորոգման գործերի մեջ ենք, սիրելի հետևորդներ ջան։ Վերանորոգինք վերևի լոգասենյակը, պլաններում խոհանոցն ա, հետո սենց ամուսիններով, գիտեք, գցինք, բռնինք, որ ներքև էլ ա էլի պետք, վերջը, հասկացողը կհասկանա, տարիների հետ մեծանում ես, այդքան աստիճանները դժվար կլինի դե բարձրանալ, ու ծերությունդ ապահովելու համար էլ մարդ ես էլի, երկու հարգանի տան մեջ պիտի որ երկու հարգում էլ համ սանհանգույց լինի, համ լոգասենյակ, հլա հիմի դարն ու ժամանակներն այնքան են փոխվել, որ շատ վաղուց Եվրոպաներն բոլորս էլ գիտենք ինչ ձևի ա ու ոնց ա, այն որ սենյակի կողքին իրա սանհանգույցն ու լոգասենյակն ա։ Մեր մոտ դեռ այդ մակարդակի չի հասել, ճիշտ ա, մարդիկ կան, որ սարքում են, վայելում են, մենք մեր ունեցածից էլ Աստծուն փառք գոհ ենք։ Հիմա սարքում ենք, սարքում ենք, սարքում ենք, այն մի սենյակը դեռ չգիտեմ ինչ ա լինելու, բայց լոգասենյակին ոնց որ թե հասել ենք այն պահին, որ պետք ա գնանք կահույք ընտրենք։ Կահույք ո՞րն ա, մի տնբուճ կա, մեր Լոռվա բարբառով ասած, չասենք հա, ինչ, պահարան, չգիտեմ ինչ, հայերեն տարբերակը, դարակ, դարակն էլ չի ճիշտ, ու մի հատ հայելի, մտահորիզոնումս կա, շատ-շատ սիրել եմ կլոր հայելին, Աստծուն փառք ունեցել եմ, այս ներքևի համար, քանի որ ընտրեցինք ավելի մատչելի ու ավելի մի քիչ հարմար տարբերակ, տեսել եք, որ վերջը պատերը սալիկներ չեն, հատակն ա մենակ սալիկներ, պատերը, առաստաղը, այսպես ասած, պլաստիկ ատեն հայերեն տարբերակը չգիտեմ, մտածում էի ոնց ասեմ։ Ու մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, համ ինքը որպես շինապրանք ավելի մատչելի է, համ էլ այսօր բոլորս էլ քաջ գիտակցում ենք, որ օրինակ մեկը ես 3500 դրամ կամ 2800 դրամ տալիս եմ մի քառակուսի սալիկին, բայց որ վարպետը հատակին կպցնի 6000 դրամ է պահանջում։ Մարդու աշխատանքի գինը դա է, քանի որ այնպես չի, որ դա իրա գինն է, բոլորն էլ մի խոսքով այդ ստանդարտներով են աշխատում, նա էլ դրանով է իրա ընտանիքը պահում կամ իրան պահում։ Ինչևէ, ամեն աշխատանք էլ գնահատելը պետք է ու անհրաժեշտ է։ Տենց հաշվարկ անելով որոշեցինք, սիրելի հետևորդներ ջան, որ այս մի ներքևի լոգասենյակը մի քիչ տարբերվող լինի, ուրիշ լինի ու կահույքն էլ եմ ուզում մի քիչ ուրիշ լինի, չգիտեմ ինչի, սենց ձգտում եմ սպիտակի մեջ լինի, գլադկի, առանց ոչ մի բաների, սեռի ոչինչ չեմ ուզում, որ նույնը չլինի, վերև ներքև, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա առավոտ բարի լույս է, որքան հիշում եմ այդ պլաստիկատից հետո նկարահանում չեմ էլ արել։ Եկեք մի հատ անցնենք, նայենք իրար հետ ու գնալու ենք։ Խո ես ինչ լավն էր օդը, տունը տաք էր փաստորեն լավ։ Գնալու ենք Վանաձոր, Դոմուս, որովհետև մեր մոտ չկա, թե չէ ես շնորհակալ եմ մեր քաղաքի խանութին, Գայանեին ու Գառնիկ ձյաձյային, ոնց սիրում եմ ասեմ, որովհետև շատ հարմար, շատ մատչելի գներով ամեն ինչը մարդիկ հաշվեցին, տվեցին մեզ ու այն որ իրոք շնորհակալ եմ։ Ջան, եկեք ստենն էլ վառենք էլի։ Ուխ։ Ստեղ դեռ սենց կիսատ է, չենք վռազում, որովհետև ամուսինս եկել է, ուզում եմ իր սրտով լինի, ոնց են ասում, գնացող եկողը շատ է, գործը չի փախնում էլի, գործը միշտ էլ կա, կարևորը թող իր սրտով լինի։ Ուրեմն սարքել ենք այն ձևի լոգասենյակ, սիրելի հետևորդներ ջան, որ Նիկան լավ է ասում, ասում է, սա դուշևոյ սենյակ է, ստեղ չենք դնելու ոչ զանավես, ոչ մի բան, ինքը սենց ա լինելու։ Սա մեր դուշն է, իհարկե դրած լվացված չի, գնամ գամ, պիտի լվանամ պարտադիր, հատակ մատակ, տեսեք, սաղ փոշոտ է, հեսա, պետք է մի հատ տեղը տեղին մաքրվի։ Սա պատերն է, ինքը պլաստիկատ է, կոչվում է Օտոչենտո, որակը շատ լավն է, գույնը հաճելի է։ Ուզում էի, որ գլադկի սպիտակը լինի, էն էլ Նիկան ասավ, տենց սիրուն չի լինի, նույն բանը վարպետն ասավ, ասավ սիրուն չի լինի։ Ինձ Նիկան բացատրեց, ասում է, հաշվի, որ տուալետի պատերի նման դուրդ կգա, իհարկե չէ, էս այն էլ ցույց կտամ, էն էլ ենք փոխելու։ Սա էլ, սիրելի հետևորդներ ջան, առաստաղն է, տեսեք։ Ինքը, որ նկատում եք, սենց վերևից թեք ա, հիշում եք, ստեղ պանել կար, տրուբեկ կար, այդ դրանք ծածկել ենք, էլի, որ լավ լինի, ճիշտ լինի ու մաքուր լինի։ Իրան լվանալը հեշտ ա ավելի, քան սալիկներինը։ Վերջը, տարիների հետ էլ մեծանում ենք, Աստված բոլորիս էլ մեծ տարիքում էլ առողջություն տա, հաջողություն տա, բայց թե մարդ ենք, մեծանում ենք։ Հիմա այստեղ ունենք երկու վարդակ, երկու տեղանոց, դուռը որ բացենք, հեսա, այստեղ հայելու միացման շնուռն ա թողած, ծերը փագած, որովհետև տոկա։ Ուրեմն եկանք, դուռը բացեցինք Ու անմիջապես բացարած դռան դիմացը պիտի լինի մեր կահույքը։ Մի հատ հայլի, մի հատ տումբչկա։ Ու վերջ։ Միջանցքն էլ սովորական, սալիկները սենց, տեսել եք, այնտեղ այն վիճակն ա, չգիտեմ երբ ա հավաքվելու, ինչ ա լինելու, դե ինչ էլ կլինի, կտենանք։ Կոպիտ ասած, վռազելու տեղ չկա։ Հիմա սա անջատեմ, գնամ հագնվեմ, ամուսինս էլ էսա կամաց-կամաց կվեր կենա, ինքն էլ կհագնվի, գնանք դեպի Վանաձոր։ Հա, այստեղ հնար չի, ես ավտոմատ սա անջատեցի, նայում եմ, նորից վառած է։ Իհարկե դռներն էլ ունենք, բայց դեռ չենք փոխել, սպասողական ենք մի խոսքով։ Իսկ ինչի չուզեցի սպիտակ, սիրելի հետևորդներ ջան, օրինակի համար, ահա, սա սպիտակն է, խնդրեմ։ Իմ համար ավելի լավը այդ Օտոչենտոն ա, ահա, քան թե սա։ Սա էլ ենք փոխելու, այդ կտորներից որ մնացել ա, Նիկայի ձեռից գալիս ա, Աստծուն փառք, կսազացնի, կսարքի, կանի կդնի, համ ինձ հաճելի կլինի, ամեն տանտիրուհի էլ ուզում ա, չէ, որ լավ զգա, սիրուն բաների մեջ քայլի, շարժվի, անի, դնի, համ էլ հյուր եկածդ վախտը քեզ ավելի էլի ինքնավստահ ես զգում, որ օրինակի համար այն սանհանգույցը, այնտեղ է լվացարանը, ժամանակին մեր լվացարանը եղել ա, այս սառցախցիկի տեղը, հետո գիշերով վերջը պայթեց, որոշեցի փակեմ ու տենց։ Հիմա կամաց-կամաց ուշքի ենք բերում, վերանորոգում ենք, կարևորը դրսից, հետո նոր ներսից ու ամեն ինչը լավ ա լինում, այնպես որ շատ չբլբլամ, հավաքվեմ, ուր ենք գնում դեպի Վանաձոր։ Կարևորը արևի շողերը կան, ինձ թվում է օրը տաք ա լինելու, մեր բախտից ա լինելու։ Գնացինք, կհանդիպենք Վանաձորը։ Ստեղ տենց չի, տենց չի։ Դե դրա համար գլխից ասի։ Դե գոնե դու հանգիստ գտնե։ Ջան, արև, արև։ Սիրելի հետևորդներ, այսօրվա վլոգը Վանաձորից ենք սկսում։ Պայծառ, սիրուն արև ա, սիրուն, սիրուն։ Տաք, ջերմ, լավ է։ Այ որ ավտո քշել իմանայի մի հատ ավտո։ Խալխի տաքսիները չէին գնի։ Ստեղ եղած վախտը դու կքշեիր։ Ստեղ եղած վախտը դու կքշեիր, չեղած վախտը ես։ Չէ, չէ։ Դե դու գիտես, արի սենց։ Չէ, վերև, վերև։ Այդտեղ ինչ էր, ճոճաթոռ ունենք։ Էս այ դրան էլ ա դուրս հանել պետք։ Սիրելի հետևորդներ ջան, բարևներ։ Եկել ենք ուր, Դոմուս։ Ինչ ենք ընտրելու։ Էսա հասկանանք, էն կողմերը մեր։ Էս կողմերը մեր։ Կիլիսոս, կիլիսոս։ Ինչ ասես, որ կար։ Ինչ ուզես, ինչքան ուզես։ Dyson даже կա։ Լա, սպասի, Dyson-ի գները, լա։ Խնդրեմ։ Նա սրա գներին։ Չէ, այդ ձևի չէ, այդ խոհանոցի ա, էն մի կողմն է։ Լավ, արի, սենց գնանք։ Կամաց կերևա։ Ինձ նենց հետաքրքիր։ Տալիս նիսա մոյկեք, հա։ Հա, ահա։ Չէ, չէ, Նիկո, չէ։ Չէ, չէ, չէ։ Աստծու սիրուն չէ։ Այստեղից գնացինք։ Նիկո, հրես ստեղ եկա։ Արի հերթով նայենք։ Հրես չի փոքր, Նիկո։ Վերևն է ձևի։ Հալիներն ա պետք նայել ոնց ա, հոր նման բան ա։ Դե, սրանք շատ են մեջ։ Հայլի։ Չէ, չէ։ Դուբովկով ես ուզում։ Հա։ Բայց հայլին այսենց քառակուսի եմ ուզում, Նիկո։ Հալին որ ուզես կլի։ Այս այա, այս այա։ Սևը սպիտակն էլ ասի։ Մերտեղն էլ ա փոքր, էլի։ Սպասի։ Ոնց ա ինձ սեռին քաշեմ մի այլ կարգի։ Այ էդ լավն ա։ Էս շատ ա փոքր, չէ։ Դեմիրինի տարածքն էլ ա փոքր, Աննա։ Вообще լվացարան եմ տեղ։ Չէ, չէ, Դե մենակ դրանցով։ Չէ, չէ, չէ։ Դե ուրեմն թող պամատի։ Այ էս չէ։ Գինն էլ ա ինչ հարմար։ Դրանք Ասենք են մի քիչ հա մի բուրբանը 70 քանիս էր։ Տես որակն է ինչ լավ է։ Քառակուսի հայլով էս ես չեմ ուզում, էդ ինչ ա, ինչի սա պետք։ 74,000։ Այսօր չէ, չէ, բա այն մի բուռն էր 72։ Չէ, հա, ոնց է 72։ Բայ, արի նայենք։ Որը գնանք այն կողմն են։ Հրե, 72։ Նիկո ջան։ 25-ը ինչ ա։ Հայ ծորակ ա։ Ծորակն ա այդքան։ Տես։ Արի մի հատ սա նորից նայենք։ Իսկ սա Այդ է վատը չի, եթե սպիտակով լի։ Դե պարտադիր չի սպիտակով լի։ Դե սեռի չհոգնեցինք, վերևը սեռի, ներքևն էլ սեռի։ Հա, ինչ անենք է։ Սա էլ ա լավը, վատը չի։ Չափը լավն է։ Քառակուսի հայլի։ Սա ինչ արժե այս որ։ Սրա սպիտակովը չունեք։ Որտեղ նայենք։ Ունեն, քիչ ունեն։ Իսկ սրա հետ որ հայելին ա սազական, ես սա չեմ ուզում։ Սա լինի PVC-ով հայլի ա ճորակայով։ Այն իր չափի սպիտակ լինի։ Չէ, ինձ ավելի շատ այ են, այն մեկերից ա հետաքրքրում։ Կամ թեկուզ այս սա, սրանք ջրակայուն են։ Սա սովորական հայլի ա, ճորակայով։ Հայլի ա, ինչ պրոստը մեծ ա։ Մեծ ա, ո՞ն։ Եթե մեծ ա, տարբերակ կա, նայեք, էլի 60 սանտիմետր։ Սպասի։ Աննա, իսկ ինչի ես պարտադիր ուզում լույսով, էլի։ Դե լույսով լավն ա, Նիկո։ Համ լույսով ա, համ տաքանում ա, գոլորշի չի տաքանում, էլի։ Երեք գույնի լույսով Հա, հա, ունենք, դրա կլորն էլ իստեից ենք վերցրել։ Երևի սա նրա հետ կսազա, չէ՞։ Առանձին։ Սպիտակ լինի։ Հա, ես էլի առանձին։ Բայց նրա որակը ոնց որ ուրիշ է։ Չէ, ինչ է որակը։ Ինչ մոդելն ա, Այս բայց սաղ ցլեկտված։ Է, դա վիտրինա է, այդ ցլեկտվածը ո՞րն ա։ Լավ, լավ, այստեղ էլ կա։ Այո։ Այսօր եթե չլինի, բանը դե նույն չափն ա սա։ Ես հիմա գործ Հայլին ինչքան էր, 24։ 24,900։ Ակցիա ունեք։ Բա գիտես ա, նորոց է, այ, արես սպիտակ կա։ Սրա չափ մեկ 56։ Չէ, չէ, Նիկա, լավ էլի։ Մեծ ես ուզում։ Այն չափը լավն է։ Սրան մի նայի հաստատ։ Այ դրակ սա։ Ինչի հաշվին ա ինքը այսքան թանկ։ Որակի։ Ասեմ, չէ, դարակները վայ։ Ակումբը քաշող նրա։ Հա, որ ինքը հետադնում է։ Չէ։ Ան նայես մեկն է, որտեղ ինքը երկարացնում, ժամանակ չկա։ Հրեջ քեզ ուզեմ սերի, հրեջ կա սա, կա սա, հրեջ, հրեջ, 50000 դրամ, всё։ Ստեղ բան էլ կա, ինչ որ կարաս բան տնես մեջը, երևակայի։ Չափն էլ է, էլի, մեծ շատ, մեծ պես չի։ Մեծ պես Բայց չի ասում, սենց կողքում կա։ Փորձված է, էլի, տենց անում է։ Շաղել է, ձև է։ Սերի դռներում չես ուզում, էս սպիտակ կա։ Փոքր է։ Մենք այդքան տեղ էլ չունենք շատ ընդ, հասկանում ես։ Սա ու են մեր տեսածը ինչքան է չափերով տարբեր։ 4 հացի մեջ։ Ոստան նա լայն է, էլի մի քիչ։ Նա հենց քան է։ Այսօր փոքր է, նեղ է։ Սա խաղալիք բան է։ Դե խաղալիք, մենք Այն էլ ենք։ Խաղալիք Այն կողմերը մեկը։ Հա, լինել առանձին քարտ կվերցնի։ Այն կողմերը մեկը։ Այս կողմերը մեկը, հա, հրե, այս էլ կա, այն էլ կա։ Չէ, փետի Դրանք բան են։ Փետի հրեն երկա թիտակով։ Անի փոքր ավելի լավ ջրակայումն է։ Որը։ Այդ PVC-ով տարբերակը։ Նա ջրի Այն 70 քանիսը։ Այդ էլ այս 49-ն էլ են PVC-ով։ 70 մեզ պետք չի անդա, մեզ պետք է Բա սա։ Սա խոնավակայում է։ 84600։ Ինչքան։ 84600։ Էլի վատ։ Սա ինչ արժե, սա 70 քանիս։ Դե Թվում է այն 70-ը լավն է, սա չէ իմաստը։ Որը, ուր է, Այն իմ որ կողմը։ նայում ենք։ Դե գնա։ Նա հաստատ ջրից չի փչանում, էլի։ Հայելիները նույնն են, չէ՞։ Էլ տարբեր չկա։ Հա, սա մոդելներն է մի քիչ տարբեր, տեսեք, սա Շատ շատ մեծ պետք չի մեզ հայելի։ Այս ձևի, գնի հիրիկ։ Այն քառակուսին։ Նա, նա իրա չափն է։ Այն քառակուսին լավն է։ Դե գնանք Գինն էլ էր լավը։ Հա։ Սրանք չէ, էս ինչ ոնց Չէ, դա մեծ այլ է, ման։ Չէ, որ նրա խոճուր, ասում է։ Ես ինչ է, մաս Սպասի, այն որտեղ տեսանք։ Այն կողմում ես տեսա, չէ, ոնց որ։ Ինչ է։ Հա։ 72։ Էս ինձ մոտ գույնով էլ ունենք։ Սա բաց սերին է կա, ու սպիտակը։ Սպիտակը ախր լավը չի։ Սպիտակը էլ է, դե սա սպիտակ ա մեջը։ Սա դարակներ ունի, ես ունի, ես ունի։ Մի հատ դարակ ա, հա։ Այդ է, էլի։ Երեք հա, Լեոնդադին։ Այս ծորակն ա 18000, հա։ Չեմ նայիր առավելուց։ Այս հայլին ուրիշ կարանք վերցնենք, չէ՞։ Հայլինի կա, այս լավը չէ, այն բալը տեսա։ Այս լավը չի։ Սա հենց 60 սանտիմետր է, սա էլ է 60 սանտիմետր։ 60 60 60 70 80 80 60 Հա։ Վազարը միտք։ Դե դու Այն շատ ապուճուր, ինձ թվում է այս հարմար անիկ։ Այն քառակուսի։ Դա հակառակն է, էլի, 80 բարձրությունն է, 60։ Դա բարձրությունն է, չէ, թող բարձրություն եղնի, ոչինչ։ Սա Հետո չի խոսում 60 ամիս։ Կանք մի հատ իրա հետ դնեք նայեմ ավելի։ Միացած այդ օքեյ, չենք Ուրիշ։ կարող հանենք։ Չէ։ Ուրիշ չունեք։ Իրար, էդ ինչի դες։ Դնես, Բայց գրանթը հաստատ սև պետք չի։ Կարող ուրիշ բան վերցնել։ Շատ ունենք էլի տեսականի։ Գրանթը ինձ թվում է Գայանից կվեր ունենք։ Գրանթ։ Հա, Հա։ Մեզ մոտ կա, պետք մեկ էլ ու հայլի։ Մեջի ու հայլի էլի, հա։ 60 Էս ասենք նեղի հետ սիրուն չի լինի, բայց սրա ձևն էլ ա սիրուն։ Հա։ Իսկ կարող է սա ավելի սիրուն էր թեք դրած։ Թեքը Աննա, տեղ երկար։ չկա, էդ էլ ինչքան ա, 60, էս էլ ա 60։ Հա, Սա ինչքան ա։ 60 ասում ա։ Չէ, Լենքը։ Սա լրիվ նույնն է, բայց հակառակ 80-ը 60-ի վրա է, նա 60 Հա, նա 60 է։ Եթե սա եք հավանում, ես նույն տարբերակի հակառակը ունեմ, կարող ես։ Ցույց կտաք։ Նիկա, լարի նայենք էլի։ Հա, լավ էլի։ Մի անգամ ենք առնում հոն։ Հենց սպիտակի հետ է դրած։ Հա, ահա։ Այ շատ լավ է։ Հա, ահա, մի հատ միացրեք։ Ինձ թվում է սա է սիրուն Նիկա։ Հա, Հա։ էլի։ Ահա, դա հիշեք, մի հատ սա վերցնենք, մի հատ նա։ Ու всё, հա։ 19 900։ Թանկ, հա, հա։ Հա, ստեղ գինը դուրս չեկավ կարան։ Հիմա չէ տարբերակները ունեն։ Հա, Օրինակ նրան է ինչու՞մ նա տարբերությունը, որ են գինն է։ Սա ռուսական է, սա իսպանական է։ Հա, մեզ պետք չէ, չէ։ Չէ, լավ Գայանից կվերեմ մեկնենք։ Չէ, սա լավն էր, Նիկա, Всё, սա այդ էլ վերցնում։ վերցնում ենք, всё, գնացինք, հա։ Դե գնացինք։ Ապառիկը ներքև ենք, չէ՞։ Կտեղավորենք, հա։ Ունիտազն պետք չի։ Չէ, չէ, տարել ենք։ Աքսեսուարներ, Հա, սրբիչ կախիչ, մի հատ նայենք։ Լավն ես։ Լավն ես։ Դե գույնն էլ ա, ոչինչ նոր։ Սրանք ստանդարտ են գույները։ Հա։ Թե չէ, սրա այս մասը դուրս չեկավ։ Մի ձևի կախնգաց։ Լա տես ինչ Թորենգաց ա, չես կարող։ Չէ, չէ, հարմարվել չեմ ուզում։ Կյանքը կարճ է հարմարվել։ Տարբերակներ ունեն։ Ինքը շատ բան չէ, 8900 դրամ։ Ինչքան։ 8900։ 6 կոմպլեկտ է, այս։ Իրա ձողը կա մեջին։ Մեծ Այ ձող ա, տենց հաստ փոքրերը, ձող եմ։ զուգարան, Ձողը սենց հաստ ա։ Հաստ ա, բա ինչ ա, նորմալ ա։ Չէ, բարակ դիլի, ես մի հատ առել եմ Դե խափում։ Դե հաստն է կա, այս 15000 դրամը։ Շատ հաստն էլ չի պետք, այդ ինչ տեսակ ինչ է։ Հա, սա բարակովն է։ Իսկ սա հաստով է։ Մի հատ կհանեք նայենք տարբերություն։ Բարակը թող եղնի, ինչ տարբերություն։ Ինչ էլ դանի կտանը, կախիչը։ Ինչ էլ անես բան էլի։ Հե, բան է, Չէ, բարակ է։ Հա։ Բարակ էլ չի, Հա, բարակ։ բարակ, բայց հաստ Ինչ ա իրա հետ, մի հատ սա, մի հատ սա։ Օճառի ամանն է, Հա։ չոտկերի, զուգարան թղթի տեղն է, կախիչները, փոքր սրբիչ, մեծ սրբիչ։ Հա։ Սա սենց է։ Հա, դա մի մոդել է։ Հա, էս էլ կվերցնի։ Այս էս ալի, էստեղ կպցրած է։ Ձևնի ու երկար։ Բարձր է, մի քիչ թեքություն ունի, որ մեջտեղը բան լինի, էլի։ Հա, նորմալ է, всё։ Давай։ Ասա ծորակ։ Ասենք թե։ Ընտրեցինք, գնանք ձևակերպենք։ Տուն, չէ, տուն չէ, ուրիշ գործ եմ։ Տունը դեռ շուտ է։ Հա, ինչ ուզես, ինչքան ուզես։ Տեսեք։ Սիրելի հետևորդներ ջան, տուն ենք եկել։ Ուրախ, զվարթ, Աստծուն շնորհակալ, ես որ ես եմ։ Շատ խիղճս ու հոգիս թեթևացած տուն եմ եկել, որովհետև որ մի բան ուզում ես ձեռնարկես, ոնց են ասում, հոգիդ դուսա չէ գալի, այն ամեն մի քարը դնելուց, սալիկը կպցնելուց, մի գործն առաջ գցելուց ասում ես, օֆ է, էս ինչ լավ էր, օֆ է, էս ինչ ընտիր էր։ Վերջ էլի, ես որ ես եմ, ես իմ տեսակով այդ տեսակի մարդ եմ, սիրելի հետևորդներ։ Ես սիրում եմ շնորհակալ լինեմ առաջինը Աստծուն, հետո էլ այն հնարավորությանը, որ ես կարողանում եմ տեսակ առանց ամաչելու, առանց թաքցնելու, ես ցույց տվի այն ընթացքը, որ մենք անում ենք մեր ընտրությունը, ու իմ համար դա երբևիցե ամոթ էլ չի, որ ցույց եմ տալիս օրինակի համար, որ ապառիկ եմ վերցրել, որովհետև եթե ընտանեկան բյուջեդ ուզում ես ճիշտ կառավարես, երբեմն էլ դիմում ես ապառիկին, օրինակի համար այդ 100 քանի հազարը, որ պիտի տայինք ու կոպիտ ասած նաղդով առնեինք, այդ 100 քանի հազարը նախ կարա և չլինի մոտդ, երկրորդն էլ եթե էլ կա, ավելի ուրիշ պետքական բանի մեջ կարաս ներդնես ու ոնց որ մի կրակոցով երկու նապաստակ բռնես էլի։ Ու ես ցույց տվեցի, սիրելի հետևորդներ ջան, հեսա իմ պայմանագիրը կնքած, ժամանակացույցը, նշած մուծման չափը, ամսաթիվը, օրինակի համար, ստե նայեք, տարեկան 3700, չգիտեմ քանի դրամ, ամսեկան, ներողություն, ոչ թե տարեկան, առաջի մի տարին անվճար, Աստված մի արասցե, եթե չես կարողանում մի տարվա մեջ զրոյացնես քո վերցրած գումարը, դա ոչ ստելու բան ա, ոչ խաբելու, ոչ հորինելու, ես ցույց տվեցի իրանց ցուցատախտակը, տեսաք, Ինեկոբանկի հետ աշխատում են մի տարին անվճար, հետո 18%-ով։ Ես հույս ունենամ, որ Աստծո օրհնությունով ու օգնությունով այս 3700 դրամի փոխարեն, եթե ես ամեն ամիս գոնե 6000 դրամ մուծեմ, 6 չէ, մի քիչ շատ, ոնց ենք հաշվել, 10000, 11000, եթե ես ամեն ամիս կարողանամ մուծեմ, անտոկոս դուրս կգամ, այսինքն կտամ իրա ինքնարժեքը, իսկ եթե չկարողանամ ամեն ամիս 11000 դրամ մուծել, սիրելի հետևորդներ ջան, արդեն սովորականի նման, կոպիտ ասած, կընկնեմ կրեդիտի տակ, 18% կրեդիտի տակ։ Հեսա աշխատողը մատիտով գրել ա, որ 12 ամիս, եթե մուծեմ 10220 դրամ, մի խոսքով իմ գումարը կվերջանա, կզրոյանա։ Հուսամ կկարողանամ, կմուծեմ, չկարողանամ էլ Աստծուն փառք, գոնե կեսից շատը տված կլինեմ, այն տակի այն պուճուր մասն էլ արդեն կընկնեմ կրեդիտի տակ։ Ինչևիցե, ցուցադրելը իմ համար ամոթ չէր, ընդհակառակ փոքրիկ հուշում, միգուցե ձեզ էլ ա պետք, մեկ մտածի, որ վայ, թանկ ա, էս ա, էն ա, էն ա, թանկից էժան էլ չկա, միշտ էլ տենց ա, չգիտեմ, ավելի լավ առնեմ ես, մի անգամ առնես, լավն առնես, օրինակ, այնտեղ Նիկան գտավ 50000 դրամանոց, ասում ա, բեր սա առնենք ու պրծնենք, ասում եմ, չէ, եթե ինձ կլսես, ես դա չեմ ուզում, որովհետև նենց չէ, որ մի տարվա կամ երկու տարվա համար ես առնում, դա առնում ես հեչ պես մի 10-15 տարվա համար։ Ուրեմն պիտի լավն առնենք, էդ ա լավ ա, ինձ լսեց, հարգեց իմ խոսքը, իմ ուզածով իմ գնումներն արեցինք, որովհետև խոհանոցում լավ եմ շփոթվել էլի, շատ-շատ կրկնակի ու եռակի փող կորցրեցի։ Ես դեռ սպասում եմ, որ վարպետ գա, վերջնական ձևափոխենք ու էլի փողը ստանուկ տամ։ Գոնե այդ բաներում ասում եմ, արի դու այս անգամ թող ես որոշեմ, ասում եմ, չի, ասում եմ, որ ավտոյիդ մասը փչացած լինի, ես կարամ քեզ խորհուրդ տամ, ինձ կլսես, ասում է, չէ։ Ասում եմ, դե էդ էլ ես եմ օգտագործելու ավելի շատ, քան թե դու, ուրեմն թող իմ ճաշակով լինի։ Ասում է, լավ, այ մարդ, ոնց գիտես, բայց էլի, ասում եմ, նայ դիզայնը, որակը, գույնը դուրդ գալիս ա, ասում է, հա, էդ էլ իմ համար մեծ բան էր։ Գինը լավն էր, էժան չէր, ամաչում էլ եմ ասեմ, բայց տատս ասում էր, էժան խաշուն կաթուն էլ չի ուտում։ Թանկից էժանը իմ համար չկա։ Մի հատ էս առնեմ, լավը պիտի առնես, ոսկե միջինը, լավից լավը միշտ կա։ Այ բայց ոսկե միջինը լավ տարբերակն ա։ Մի խոսքով ընտրել եմ, 3-ից 5 օր աշխատանքային օրվա մեջ կբերեն։ Եթե 300 000 դրամը գերազանցում ես, առաքումն անվճար ա, մեր դեպքում էս մի թղթում առաքման համար ինչքան ուզեցին, առաքման ծառայություն 3800 դրամ։ Ուրեմն ինչ ենք գնել։ Շիֆոն, շիֆոնների մեջ էլ տարբերություն կար, էլի երկար անցումով չժանգոտվող, իրանք ասին, եթե շիֆոնն էլ նմա բաժակով, սիրելի հետևորդներ, հոտ չի գալի, էդ էլ ի նկատի ունեցեք։ Լոգարանի կահույք, հայելի սենսորային, լոգարանի աքսեսուարների հավաքածու, այն եռոտանից մոռացել եմ վերցնեմ, ու ծորակ լվացարանի համար։ Օրինակ, ծորակներ կային 30 000, 40 000, 60 000։ Ես այդ ծորակներից սենց չէ, այ սենց կուշտ եմ, որովհետև վերևի բաղնիքի ծորակին կարծեմ 70 000-ին մոտ փող եմ տվել։ Եթե հիշողությունս ինձ չդավաճանի, բայց փչացել ա ու չի էլ սարքվում։ Իսկ այ որ մի տենց 30-ի 40-ի սահմանը մարակ ասեի, դե ոչինչ, մի տարվա համար այդքան չեմ նեղվում։ Դրա համար այս անգամ լվացարանի ծորակը վերցրինք 14 300 դրամ, 14 300 դրամով։ Ինձ թվում ա լավ էր, վատ չէր։ Գնումներից շատ գոհ եմ, մնում ա բարով, խերով կհասնի մեզ, զաճիրկեն է կսվի, չորանա, տենանք ոնց կլինի։ Այսօր պիտի որ վարպետը գա։ Հիմա այսքանով սահմանափակեմ, վլոգը տեղադրեմ, դնեմ էջում, սպասեմ ձեր սիրուն գրառումներին։ Ձեզ ասում եմ լավ եղեք, առողջ ու երջանիկ, իսկ մենք կհանդիպենք օրվա վլոգում։ Պակա-պակա։